Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականն է, այսօր 23 հունիսի, օրը երեքշաբթի, բարի երեկո։ Գավառ համայնքի Կարմիր գյուղ եւ Լճապ բնակավայրերի մանկապարտեզները հիմնանորոգվում են, առաջինը պետական միջոցներով, երկրորդը սուբվենցիոն ծրագրով։ Երկու շինարարություններն էլ մեկնարկել են այս տարվա մարտին եւ բուռն ընթացքի մեջ են։ Գավառ համայնքի Կարմիր գյուղ բնակավայրի 1970-ականների վերջին կառուցված մանկապարտեզը հիմնանորոգվում է։ Շինարարությունն իրականացվում է 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրով։ Աշխատանքները մեկնարկել են այս տարվա մարտից։ Պարբերաբար վերանորոգվել է, մասնակի վերանորոգումներ են իրականացվել, հիմնանորոգում կատարվում է առաջի անգամ։ Պայմանագրային արժեքը շուրջ 123 միլիոն է, կատարվում է պետական միջոցներով, մարզպետի աշխատակազմի պատվիրատվությամբ։ Կատարել ենք 10 եւ 20 սանտիմետր միջնորմերի քանդում եւ շարում, կատարել ենք գաջի, սվաղի եւ շեպերի քանդում, կատարվել է լուսավորության մալուխների անցկացում, զուգահեռ կատարվել է ցեմենտ ավազ արտաշերտի իրականացում 30-ից 50 սանտիմետր հաստությամբ, փոխարինվել են բոլոր պատուհանները, այս պահին տեղադրվում է տերմոալյումինե պատուհաններ եւ դռներ։ Աշխատանքների այս փուլում արդիականացվել են նաև ջեռուցման եւ գոյատար համակարգերը, ներքին ջրամատակարարման ցանցը, երկու բաց պատշգամբները փակվել են եւ ծառայելու են որպես խմբասենյակներ։ Գավառ համայնքում հիմնանորոգվում է անցյալ դարի 70-ականներին կառուցված եւս մեկ մանկապարտեզ Լճապ գյուղում։ Շուրջ 294 միլիոն դրամ արժողությամբ շինարարությունն իրականացվում է կառավարության եւ համայնքի միջոցներով։ Հիմնանորոգման աշխատանքները սկսվել են 2026 թվականի մարտ ամսից, ավարտը նախատեսվում է 28 թվականին, նախագծով տրված է շուրջ 720 օր, համաձայնագիրի կնքումից հետո վերանորոգման աշխատանքները կատարվում են սուբվենցիոն ծրագրի շրջանակներում 75-25 հարաբերակցությամբ, 75% պետություն, 25% համայնքապետարան։ Լճապի մանկապարտեզում այս պահին եւս ընթանում են միջնորմերի քանդման եւ տանիքի հիմնանորոգման աշխատանքներ։ Երկու մանկապարտեզն էլ շահագործումից հետո կընդունի 90 երեխա 3 խմբում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գավառ քաղաքի զորավար Անդրանիկ Սայադյան եւ Գրիգոր Նարեկացի Թորգոմյան փողոցների խաչմերուկներում լուսացույցներ են տեղադրվել։ Հաշվի առնելով այս հատվածների երթևեկության ինտենսիվությունը, Գավառի համայնքապետարանը քաղաքում երթևեկությունն առավել անվտանգ կազմակերպելու նպատակով ձեռնամուխ է եղել իրականացնելու լուսացույցների տեղադրումը։ Ծրագրի իրականացման համար Գավառ համայնքի 2026 թվականի բյուջեից հատկացվել է 8.878 դրամ։ Գավառի Համայնքապետարանը վարորդներին եւ հետիոտներին հորդորում է հետևել լուսացույցներին եւ պահպանել անվտանգ երթևեկության կանոնները։ Իր խոհերի ու գույների աշխարհն է ներկայացրել երիտասարդ նկարիչ Դավիթ Սողոմոնյանը առաջին անհատական ցուցահանդեսով։ Նրա ստեղծագործություններին սոցիալական ցանցերից ծանոթ արվեստասերները հնարավորություն են ունեցել դրանք իրական ծավալներով եւ գույներով տեսնելու, ինչպես նաեւ հեղինակի հետ շփվելու։ Աշխարհը շարժման մեջ է, իսկ թե ինչպես է շարժվում աշխարհն իր շուրջ եւ իր ներսում, պատկերում է երիտասարդ նկարիչ Դավիթ Սողոմոնյանը։ Նրա ստեղծագործական ընթացքին շատերն են ծանոթ սոցիալական ցանցերից, սակայն առաջին անհատական ցուցահանդեսը երիտասարդ նկարչի ապրումների, մտորումների եւ որոնումների ամբողջական պատկերն է բացում։ Նկարները նրա մասին են, ինչ է մնում ներսում, երբ ամեն ինչ շարժման մեջ է, եւ նկարների մեջ իմ մտքերն են ստեղծագործական ձևով ներկայացված։ Առաջին ցուցահանդեսի համար նախատեսված աշխատանքները Դավիթը բծախնդրորեն է ընտրել։ Թեմատիկ ցանկում ներառել է հայրենիքը, բնությունն ու սերը, իսկ առանցքում դրել է մագնիսականություն խորագրով շարքը, 3 նկար սիրո, դժվարությունների եւ երջանկության մասին։ Դուբայում կայացած արևելյան բազե մշակութային մրցույթում հենց այս շարքն է հեղինակին բերել Grand Prix։ Առաջին փուլը նկարի վերնագիրը հեռու բայց մոտ ներկայացնում է սիրո առաջին շրջանը, երբ զգացմունքը կա, բայց այն առաջացել է ընդամենը մի հոգու մոտ։ Այնուհետև արդեն երկրորդ նկարն ենք տեղափոխում ձգողականությունը սեր խոչընդոտների մեջ, երբ որ արդեն երկուսը
զգացմունք ունեն իրար հանդեպ, բայց հասարակությունը, վախերը եւ այլ շատ հանգամանքներ խանգարում են երկու հոգու իրար լինելու, եւ այս բոլոր ձեռքերը խորհրդանիշն են այդ դժվարությունների, որոնք զույգը հաղթահարում է երջանկության հասնելու նպատակով, եւ վերջին նկարը կապվածությունը, վերջին շրջանը եւ փուլն է սիրո, երբ արդեն սերը անցնում է բոլոր բարդությունները եւ հասնում է վերջնական կապվածությանը, որը հավերժ է մնում։ Ցուցահանդեսին երկար ու պատասխանատվորեն է պատրաստվել ոչ միայն ինքը երիտասարդ նկարիչը, այլև նրա ողջ ընտանիքը։ Առաջին ցուցահանդեսը հայրենի գավառում բացելը լավագույն սկիզբն են համարում։ Հպարտանում եմ իմ տղայով, կշարունակի երևի այդ իր սկսած գործը, իշա մեր ազգաբնակության, իշա մեր հայրենիքի, շատ խորիմաստ նկարներ ունի։ Դավիթի ստեղծագործություններին ծանոթ եւ անծանոթ այցելուներին գրավում են երիտասարդ նկարչի ասելիքի անկեղծությունն ու գույները, դիտում են, քննարկում, լսում հեղինակի մեկնաբանությունները։ Ուղղակի հիացած եմ եւ շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Մեծ հաջողություններ եմ մաղթում մեր երիտասարդ նկարչին։ Հիմնականում ես այս ամբողջ ցուցահանդեսի պատկերված նկարներից զգացի կարոտ, հայրենասիրություն եւ սեր առկյանք։ Եվ ասեմ, որ նկարները կարծես թե հնչում են։ Ամեն նկար ունի իր հյուրովի մեղեդին, շատ հետաքրքիր է, շատ գրավիչ է, ես հիացած եմ, շնորհակալություն Դավիթին։ Օրինակ հայի սիրտը այստեղ որտեղ արգանդի մեջ ծնվող մանուկի ճիճն է հոգու, սա կարծում եմ Դավիթի հոգեվիճակի վառ արտացոլանք է, այնտեղ ձգողականությունը, մեկը մյուսին լրացնող, մեկը մյուսի տրամաբանական շարունակությունը կարմիր թելի պես տանող եւ ամենակարևորի մասին, որ այս ամբողջը գալիս է հանրագումարի բերելու, այն է, որ ստեղծագործ մարդու մեծ թռիչքի պատրաստ, թևերի այսպես ճախրին պատրաստ եւ մեծ բարձունքներ նվաճելու ակնկալիքով եւ համարձակությամբ երիտասարդ է։ Խոստումնալից ապագա ունեցող նկարիչ, ում անունը դեռ հնչելու է հայրենիքի սահմաններից դուրս։ Սա արվեստասերների կանխատեսումն է ու բարեմաղթանքը Դավիթ Սողոմոնյանի ստեղծագործական ընթացքին, իսկ երիտասարդ նկարիչը խոստանում է 2027-ին վերադառնալ արդեն առավել ծավալուն ցուցադրությամբ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Իսկ այժմ առաջարկում եմ ձեզ դիտել Քյավառ հեռուստաընկերության Գեղամաօր լրատվականի իլրումն բաժինը։ Մնացեք խաղաղությամբ։ Հունիսի 19-ից 21-ը Գավառ քաղաքի մարզական պատմության եւս մեկ էջ է գրում բասկետբոլի ամենամյա հուշամրցաշարը։ Արդեն 5-րդ տարին անցկացվող մարզական միջոցառումը նվիրվում է Գավառի մարզադպրոցի հիմնադրման եւ կայացման գործում մեծ ավանդներ դրած մարզասեր Գրիշա Ափրոյանի հիշատակին։ 3 օր քաղաքի մարզադպրոցում աշխուժություն, մրցակցության եւ պայքարի ոգևորություն են բերում 8 թիմ 72 պատանի բասկետբոլիստներով։ Այս տարածաշրջանում միշտ բասկետբոլը եղել է իր բարձունքների վրա, որոշ ժամանակ նորից պետք է կատարելագործվի։ Գավառը միշտ ունեցել է լավ բասկետբոլ, դրա համար այս միջոցառումը շատ կարևոր է պատանի բասկետբոլիստների համար, կարևոր է նաև տարածաշրջանի համար, որտեղ ընդգրկված են շատ տարածքներից, մոտակա շրջաններից եւ բասկետբոլը զարգացնելու համար շատ լավ առիթ է։ Երեք օրերի ընթացքում 16 խաղ է կայանում։ Մրցած պարեզում են Երևանի, Գյումրու, Վանաձորի, Չարենցավանի, Արթիկի, Սևանի, Մարտունու եւ Գավառի թիմերը։ Նկատվում է մարզիկների պատրաստվածության բարձր մակարդակ, ով կհաղթի 5-րդ հուշամրցաշարում։ Փորձում են կանխատեսել մրցավարները, մարզիչներն ու խաղին հետևող մարզասերները։ Շատ կարևոր է, որ այսպիսի մրցաշար են կազմակերպվում, հատկապես Գավառում, որովհետև Երևանից դուրս շատ գովել է, որ այդպիսի մրցաշարներ են տեղի ունենում, մարզերի ներկայացուցիչները կարող են լավ հանդես գալ, փորձ ձեռք բերել, նրանք նույնպես ուժեղ թիմի հետ խաղալով ավելի են ոգևորվում։ Այդ պատճառով ցանկալի կլիներ, որ ամենամյա դառնա այս մրցաշարը, մենք էլ մեծ հաճույքով կհյուրընկալեինք ձեզ։ Առաջին անգամ ենք Գավառում խաղում, շատ հաճել է, շատ լավ մարզադպրոց ունեք, շատ լավ թիմ ունեք, ինչքան նկատեցի, շատ հաճելի է։ Առաջի անգամ ենք ճիշտ ասած այս միջոցառմանը, որի մասին շատ ենք լսել,
Հետաքրքրությունը շատ էր, հնարավորություն տվեցին մասնակցելու, գոհենք ամբողջ կազմակերպչական վիճակից, հուշամրցաշարից, հարգված մարդկանցից, ձեր քաղաքի ընդունելությունից եւ ամեն ինչից։ Մնացածը արդեն խաղային փորձի հետ կապված խնդիրներ են, փոքր տարիքներ են, ավելի շատ խաղային վիճակի մեջից պետք է իրենք գտնեն իրենց խաղը, կարողանան ցույց տալ լավագույնս։ Արդեն 4-րդ տարին է մասնակցում ենք նմանատիպ միջոցառմանը, մրցմանը, շատ հետաքրքիր բասկետբոլային օրվա համար։ Շնորհակալ ենք։ Ցանկանում եմ, որ նմանատիպ միջոցառումներ շատ լինեն, մեր երեխաները ավելի բարեկամանան, ավելի սպորտային տվյալներով զարգանան։ Շնորհակալություն, 3-րդ տեղ ենք զբաղեցրել։ Հուշամրցաշարը բասկետբոլ մարզաձևը հանրայնացնելու, պատանի եւ երիտասարդ մարզիկների խաղի տեխնիկական հմտությունները զարգացնելու, փորձի փոխանակման, միմյանցից սովորելու լավագույն հնարավորություն է, իսկ մրցասպարեզից դուրս ձևավորվում են բարեկամական գործակցային կապեր, ինչպես մարզիկների, այնպես էլ մարզիչների եւ մարզաձևի մյուս ներկայացուցիչների միջև։ Հուշամրցաշարը հավասարապես հետաքրքիր է եւ առաջին անգամ մասնակցող եւ մարզական այս իրադարձությանը նախորդ տարիներին եւս մասնակցած պատանի բասկետբոլիստների համար։ Սա մեծ պատիվ է, որ մենք եկել ենք ու մասնակցում ենք այս մրցույթին։ Ես արդեն 5 տարի է պարապում եմ բասկետբոլ, ինձ շատ դուր է գալի այս մարզաձևը։ Ես եթե հնարավորություն եղնի իհարկե կշարունակեմ ու մենք շատ ենք մասնակցել այսպիսի մրցումներին եւ պատվավոր տեղեր ենք զբաղացրել եւ այս անգամ ուզում ենք գրավել առաջին հորիզոնականը։ Երկրորդ անգամ եմ մասնակցում եմ, բայց այս անգամ առաջին անգամ է որ թիմի ավակեմ։ Մեծ պատասխանատվություն եմ կրում իմ թիմի համար, ամեն հաղթանակ, ամեն պարտություն, ավելի քան իմն, քան իմ թիմակիցներինը։ Ունեցել ենք 2 խաղ, 2-ում էլ հաղթել ենք, շատ ավելի ուժեղ թիմ էր Երևանի թիմը, բայց մենք կարողացանք հաղթարենք, խաղացինք որպես թիմ, խաղացինք որպես մի մարդ, մի ամբողջականություն։ Բոլոր թիմերի այդ տեխնիկաները արդեն լավ ուսումնասիրել եմ, թիմեր կան, որ շատ շուտվանից են ինձ ծանոթ, որովհետև արդեն 2 տարի է ինչ այս մրցումների մեջ եմ, դպրոցական փուլերին էլ ենք մասնակցել, ասել ենք միջև հանրապետական փուլ, խաղացել ենք Վանաձորի թիմի հետ, որն էլ իմ այստեղ է։ Բոլորի տեխնիկաները ուսումնասիրում ենք, փորձում ենք հասկանալ իրաց թույլ ու ուժեղ կողմերը, որպեսզի դառնանք անհաղթահարելի։ Մարզիչների եւ մրցավարների համար էլ հուշամրցաշարի անցկացումը հնարավորություն է մարզաձևում հեռանկարային կարողություններ ունեցող պատանի մարզիկների բացահայտելու, ովքեր կարող են համալրել Հայաստանի բասկետբոլի պատանիների հավաքականի կազմը։ Պոտենցիալ կա, երեխաները շատ են, կարևորը երեխաների ակտիվությունը այստեղ նկատվում է, զալը լիքն է, բասկետբոլը հեռանկարային է սպային, քանի որ մենք ունենք շատ ու շատ ճիշտ նայող, հետևող ղեկավարներ, նկատի ունենք մեր ֆեդերացիայի նախագահան, իր անձնակազմը ամբողջությամբ, մեր մրցավարական, մարզչական այդ խումբը, որը մեկ մարդու պես թիմային աշխատանք են կատարում, նպատակներս մեկն է, կարողանանք իրականացնել մեր բասկետբոլը, մասսականացնելու թե Հայաստանում եւ թե կարողանանք դրսում խաղանք, մեզ ճանաչեն։ Երրորդյա հուշամրցաշարի եզրափակիչ խաղերի արդյունքում ձևավորվում են առաջին 3 տեղերի հաղթողները։ Մեկնարկում է պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Գրիշա Ափրոյանի հիշատակին նվիրված ամենամյա հուշամրցաշարի 2026 թվականի հաղթող է ճանաչվում Արթիկի թիմը 8 միավորով գրավելով առաջին տեղը։ Երկրորդ տեղում 6 միավորով Գավառի թիմն է, երրորդ տեղում Չարենցավանի թիմը 4 միավորով։ Առաջին 3 տեղերը զբաղեցրած թիմերը պարգևատրվում են գավաթներով եւ Գրիշա Ափրոյանի 90-ամյակին նվիրված հոբելյանական հուշամեդալներով։ Այս եւ Երևանի 4-րդ տեղը զբաղեցրած թիմերի մեկական աղջիկ եւ տղա արժանանում են նաեւ դրամական պարգևի, իսկ հուշամրցաշարին մասնակցած բոլոր թիմերը բասկետբոլի երկուական գնդակներով։ Գրավեցինք մենք մրցաշարում առաջ տեղ, որի համար շնորհակալ եմ կազմակերպիչներին եւ հակառակորդներին այդ խաղը ցուցաբերելու համար։ Գավառ քաղաքը շատ գեղեցիկ էր, տպավորված եմ ամեն ինչով, շնորհակալություն կրկին այս ամենը կազմակերպողներին։ Հուշամրցաշարը լավագույնս կազմակերպելու եւ անցկացնելու համար Գրիշա Ափրոյանի 90-ամյակին նվիրված հոբելյանական հուշամեդալներով պարգևատրվում են մրցաշարի գլխավոր մրցավար Վանիկ Սարգսյանը, Գեգամ Սիրունյանը եւ Արմեն Գալստյանը։
Բասկետբոլի տարածման և զարգացման գործում նշանակալի դերակատարության համար հոբելյանական հուշամեդալ է հանձնվում նաև Երևանի բասկետբոլի ֆեդերացիայի նախագահ Արեգ Վաթյանին։ Ամենամյա հուշամրցաշարը կյանքի է կոչվում Գրիշա Ափրոյանի որդիների գործուն աջակցությամբ, մարզային և համայնքային իշխանությունների հետ գործակցությամբ։ Ակունքցիները տոնում են իրենց գյուղի վերաբնակեցման 196-րդ տարելիցը։ Տոնը մեկնարկում են 2025 թվականին վերահոսված Սուրբ Մեսրոպ եկեղեցում ժամ 2-ությամբ։ Արդեն 1 տարի է, ինչ կանգուն է և հիմնանորոգված իր դռները բացել է բնակչության առջև Ակունք գյուղի մեր այս Սուրբ Մեսրոպ եկեղեցին։ Սա վկայություն է այն բանի, որ այս համայնքը հոգևոր առումով կենդանի է և այս համայնքը կարիք ունի Աստծո խոսքը լսելուն և Աստծուն իր խոնարհումն ու սերը բերելուն։ Ակունքցիների նոր Բայազետից գաղթած նախնիներն իրենց հետ բերում և սերունդներին են ժառանգում իրենց լեզուն, հավատը, մշակութային արժեքները։ Նախնիների հիշատակին հարգանքի տուրքով և գյուղի պատմությունը ներկայացնող համառոտ ակնարկով շարունակվում է տոնական միջոցառումը։ Գյուղի պատմության համար կարևոր նշանակություն ունեցող օրը ակունքցիների կողքին են նաև տեղական ինքնակառավարման մարմինները Վարդենիս համայնքի ղեկավար Ահարոն Խաչատրյանի գլխավորությամբ։ Այստեղ է դրվել մեր ինքնության առաջին քարը և այստեղ է բաբախում մեր հավաքական սիրտը։ Շնորհավորում ենք բոլորիս Ակունք գյուղի հիմնադրման օրվա կապակցությամբ։ Առանձնահատուկ շնորհավորական ու շնորհակալական խոսք ենք ուղղում Ակունք բնակավայրի ղեկավար Նիկոլա Խաչատրյանին, Ակունք գյուղի պատմության մեջ առաջին անգամ Ակունք գյուղի հիմնադրման օրը և ակունքցու միասնության տոնը նշելու համար։ Տոնական տրամադրություն ապահովում են Վարդենիսի և Ակունքի մշակութային կրթության հաստատությունների սաների անհատ կատարողների ելույթները ներկաներին միավորելով շուրջ պարի մեջ։ Օտար հողներն շահվում, իսկ իմ արտու դաշտերում չորքա
ակունք գյուղի տոնը եզրափակում են մատաղի արարողությամբ։